Հովհաննավանքի մեր աղոթքները Կտրիչ Ներսիսյանը պաշտոնական հաղորդագրությամբ համարել է պղծություն։ Պղծությունը դա չէ, այլ այն, որ կաթողիկոսի գահը զբաղեցրած անձը կուսակրոնության ուխտը խախտել եւ երեխա, որոշ տեղեկություններով երեխաներ ունի եւ այլն եւ այդպես շարունակ չասեմ։ Պղծությունն այն է, որ Կտրիչ Ներսիսյանը Հայաստանի հոգեւոր կյանքը տարել է փակուղի եւ ըստ էության կաթողիկոսական գործունեությունը վերածել արտահանումների, ներմուծումների, փողի բաշխման, առքի ու վաճառքի։ Պղծությունն այն է, որ մենք կաթողիկոսի կարգավիճակում ունենք մի մարդ, որը Աստծուն չի հավատում։ Մենք շարունակելու ենք մեր աղոթքները Հովհաննավանքում, հետո նաև Մայր Աթոռում։